Իշխանության դրամանությունը երկին գործերի նախարարության դեպքում ասում են, գիտեք, մենք միացնում ենք տարբեր կառույցներ, որպեսզի դրա էֆեկտիվությունը մեծանա կամ ուժեղանա։ Այս դեպքում ասում են, գիտեք, մենք տարանջատում ենք կամ բաժանում ենք այս կառույցի տարբեր ծառայությունները, որպեսզի էֆեկտիվությունը մեծանա եւ այլն եւ այլն։ Այսինքն նույնը հակառակողմերով իրականացում է։ Ես դեռևս չի հնչել իշխանության հիմնավորումը այն ուղղությամբ, թե արտաքին հետախոզական ծառայության տարանջատումը ինչպիսի էֆեկտիվության է բերելու։ Որովհետև նույն ծառայությունը գործել է, սա նույն ծառայության մասին չէ խոսքը։ Եթե նոր ծառայություն ստեղծվել է, ասա, այո, դրա անհրաժեշտությունը կա, բոլոր պետությունները ունեն եւ այլն եւ այլն, բայց այս իրավիճակում ծառայություն չի ստեղծում, ուղղակի տարանջատում է տեղի ունում։ Եթե այն տարանջատվում է կոնկրետ կառույցը թույլատրելու համար, կազմակերպելու համար, ապա հիմնավորումների մեջ դա պետք է ներկայացվի, ասի, որ մենք վստահություն չունենք այսօրվա ԱԱՀ-ի ղեկավարության նկատմամբ, դրա համար տարանջատում փոքրացնում ենք, որպեսզի կարողանանք հեշտ կառավարել դաշնալ։ Ինչ մտավախություն ունեք որ այդ նպատակով այն փոփոխվեցի թուլացնել ազգնահատական ծառայություն։ Եթե ես ասում եմ, որ ունեմ այդպիսի մտահոգություն, ես ուղիղ դա հնչեցնում եմ, այս դեպքում ԱԱՀ-ը դնորեն իրենք են նշանակել եւ դա մեր նշանակումը չէ եւ ես պարագայում ես որևէ այլ դիտարկում այս մասով չունեմ։ Ամեն դեպքում հիմնավորումը այդ ծառայությունը տարանջատելու եւ էֆեկտիվ աշխատանք տանելու մասով ես դեռևս չեմ տեսել։ Պարոն Աբրամյանը անդիմությունը, որ հայտարարում է, աջակցում է ռուս խաղաղապահին, այն ռուս խաղաղապահին է աջակցում, որը ադրբեջանցու Հայաստանի ճշնամի պետության ներկայացուցիչի ականջին ուղիղ եթերում ասում է Ղարաբաղը Ադրբեջանը։ Գիտեք, մի քիչ առաջ ձեր գործընկեր ինձ հարց տվեց, որ Հայաստանում կան պատգամավորներ, կամ կա պատգամավոր, որը ներկայացնում է իշխանությունը եւ հայտարարություն է հնչեցրել, որ ըստ էության բխում է ադրբեջանական տեղեկատվական քարոշական քաղաքականությունից։ Հիմա այս իրավիճակում այդպիսի պատգամավորներ կամ դեմքերը, ես չգիտեմ, այս պահելու մասին է խոսքը, դրան կարող են հնչել նաեւ Ռուսաստանից։ Մեր խնդիրը հետեւյալն է. այն, որ այդ գործառույթները բաչա ձևով չեն կատարվել եւ մենք այլ սպասումներ բնականաբար ունենք Արցախում ստեղծված իրավիճակի մասով, եւ սա միայն չի վերաբերում այդ անվտանգապի ապահովմանը, որովհետեւ այս տարվա ընթացքում մենք ունեցել ենք մեկ այլ ճգնաժամ, դա Ասկերյանի ուղղությամբ ադրբեջանցիների ներխուժումներ Քարագողի եւ Փարող գյուղի նկատմամբ վերահսկողություններ, որը եւս նոյեմբերի 9-ի փաստաթղթի խախտում էր։ Սա խնդրի մեկ այլ մասն է։ Երկրորդ մասն է հասկանալ, ինչ ենք անում մենք որպես Հայաստանի Հանրապետություն անվտանգության մեր բաղադրիչը ապահովելու համար, ինչ սպասելիքներ ունենք կա պայմանավորված երկկողմ հարաբերություններից, բազմակողմ հարաբերություններից Ռուսաստանից, միաց համանախագահ երկրներից, Միացյալ Նահանգներն եւ Ֆրանսիան կամ Եվրամիությունից հավաքական առումով։ Այսինքն ստեղծված իրավիճակում ակնհայտ է, որ միջազգային հանրությունը եւ նրա տարբեր դերակատարները իրավիճակին համահունչ այսօր փաստացի չեն գործում։ Վերջնել բոլոր այդ խզել հարաբերությունները բնականաբար այս պահին ճիշտ չէ։ Պետք է հասկանանք, թե ում ինչպես ենք ուղղորդում, ում հետ ոնց ենք աշխատում, որպեսզի նրանց գործունեությունն ու առաքելությունը այս մասով առավելագույնս բերենք էֆեկտիվության դաշտ։ Դա է մեր հիմնական խնդիրը այս պահին։